Ամանորյա տոների կապակցությամբ դեկտեմբերի 15-ից հունվարի 15-ը Կերամ ամառացին հայտարարում է 25-ից 30% զեղչ աշխարհի լավագույնների ցանկում ընդգրկված Hansa և Կլուձի ընկերությունների ամբողջ տեսականու համար։ Hansa և Կլուձի խնայող ծորակները Կերամ ամառացիում 25-ից 30% զեղչով։ Կերամ ամառացի, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Սյուզ, շուտ էր արագացրու։ Պապ, չես ուզում ուտես տեսնես լախոհարարեն, թե չէ։ Սյուզ ջան, արդեն ուրշա, պիտի քնես։ Թող մնա հաջորդ անգամ էլի կպատրաստենք, լավ։ Հա, թող մնա հաջորդ անգամ։ Բայց ես քո համար էի պատրաստել։ Լավ, կփորձեմ։ Մենակ մրուկներդ մի կաֆի, հա։ Ես հիմա ապսե կբերեմ, լավ։ Մարան էլ մեզ ասպասում։ Ես Մարային կասեմ, թե ինչ ենք ուզանում։ Դու ոչ ինչ բանը չես ասի Մարային։ Եթե դու իմը չես լինելու, ուրեմն ուրիշ ոչ մեկին էլ չես լինելու։ Չափ չլսես։ Իսկ ո՞նց լավա։ Ես էլ մի քիչ կուտեմ։ Շատ համը դարձավ։ Օրորի մեծանում։ Խփեց։ Նա ես էլ եմ ուզում զգամ։ Մորքուրին բարև ես տեսա։ Մամ, էլ է խաղում ա։ Ու դա լրիվ նորմալ ա։ Այ որ քո ամուսինդ այսքան ուշանում ա, այ դա արդեն մտածելու առիթ ա տալիս։ Մամ, ամուսինս ինձ զգուշացրել ա, որ ուշանալու ա։ Մարկն էլ այսօր չեկավ, տեսնես ինչ ա եղել։ Ինչ պիտի լինի, որ երկուսդ էլ թողել եք ձեր մարդկանց, եկել եք ձեր հերանց տանը նստել եք, ով ա տենց բան տեսել։ Դրա համար էլ ձեր ամուսինները ձեր մասին մոռացել են, և քո ամուսինն ա մոռացել, և քո ամուսինը նարե։ Էհ, քանի ուշ չի, խելքներդ գլուխներդ հավաքեք։ Ոնց չի հասկանում, որ ես ստեղ եմ, որովհետև ուզում եմ պաշտպանել իմ երեխային։ Նար ջան, մամայ ասածներին բանիտեղ մի դիր, այնքան ուղղակի իմ վրա էր չղայնացած։ Մարկն էլ երևի այսօր չոր գործեր ա ունեցել, կամ էլ արդեն գալու ճանապարհին ա։ Ապրես։ Կարքին խոհարար ես։ Ես ասի զի։ Որ ասում էի պապան էլ կհավանի։ Դե լավ արագացրու։ Շուտ արա։ Ժամանակ տա, որ գնանք։ Պապ։ Ես արի գնանք պարքի, լավ։ Սոֆա, ես ինչ էր։ Ինչը։
Դա ինչ որ բան է իր լցրել գերակորի մեջ։ Գժվել ես Դավիթ, տեսար ես էլ նույն աղցանից կերա։ Սոֆան։ Դավիթ։ Լավ, Սյուզի ջան, մի անհանգստացի, ամեն ինչ լավ կլինի։ Մենակ օգնի պապային տանենք սենյակ, լավ։ Վերադարձար ու ոնց անցավ հանդիպումը։ Ես ինչ ա եղել դեմքդ։ Ոչ մի բան, Զիզի։ Ոնց ոչ մի բան, ասա տեսնեմ ես ով ա արել։ Ոչ մեկ, ծառի ճյուղի եմ կպել։ Ծառի ճյուղի։ Լսի, դու ինձ հիմարի տեղ ես դրել։ Գագիկ, դու այսօր ամբողջ օրը Ալլայի հետ ես եղել, չէ՞։ Ոնց մի անգամից գլխի չընկա։ Ալլայի հետ սիլի բիլի եք արել, այն անդաստիրակն էլ եկել ա ձեզ բռնացրել ա։ Զիզի։ Ինչ Զիզի։ Ես մենակի մեռնելու օրը չգիտեմ։ Լիաննա։ Զիզի, հարցին ինչ ես կանչում։ Հակոբ! Խելքը թրծրել ես, Զիզի։ Ինչ ա եղել, մամ։ Խնդրեմ, նայեք, նայեք ինչ ա եղել։ Ու սա քո անդաստիրակ աղբերն ա արել։ Ու սա հլը սկիզբն ա։ Զիզի։ Զինը հլը հանգստացի։ Քեռի, էդ ինչ ա եղել։ Լսի, չեք հասկանում ինչ եմ ասում։ Նայեք, նայեք ինչ ա եղել։ Աղբերդ ուզել ա իմ խեղճ ու կրակ աղբորը սպանի։ Ու սա դեռ սկիզբն ա, ես հենց սրանից եմ վախենում էի։ Ոչ մեկ էլ ինչի ուզեց է սպանի։ Քեռի, ճիշտ ասա, ես վահեն ա արել։ Հա, Լիաննա ջան, չի ուզի, որ սենց խոսակցություն լիներ, բայց մոտս էլ խաբել չի ստացվում։ Եղբայրդ ուղղակի չի ուզում ընդունել, որ ես Ալլային սիրում եմ։ Վայ աստված ջան, իս ինչ անեցքեր, ում էի մի կտոր հաց տվել, տեսնում եք, որ ես ճիշտ էի։ Ինչն ես ճիշտ, Զիզի։ Մամ, Զինա մի հատ վերջացրու, հա։ Գագիկ ջան, ախր սենց չի լինի։ Գիտեմ, Հակոբ ջան, հասկանում, Հակոբ ջան։ Ես գիտեի իմ գլխի գալիքը։ Պապ, Վահեն դեմ ա Գագիկի ու մամայի հարաբերություններին, բայց ախր ես ոչ մի բան չեմ կարող անել։ Ու ես ինչքան գիտեմ, մաման էլ իր համաձայնությունը չի տվել։ Հա, չի տվել իր համաձայնությունը, որովհետև վախենում ա ձեր բոլորի կարծիքից։ Վայ, խեղճ Ալլա, խեղճ։ Մամ էլ չշարունակես, հա։ Զինա, մի րոպե։ Գագիկ ջան, որպեսզի սենց բաներ էլ չլինեն, պիտի հստակես դեր, լուրջ լուծում պիտի տրվի ես ամեն ինչ։ Սրան մենակ մի լուծում կա, Հակոբ, իրանք պետք ա վերջ դնեն իրանց բոլոր հարաբերություններին։ Մամ, էդ քեռի ու զոքանչիս որոշելու հարցնա, դու մի խառնվի։ Վայ, ինչ ես խոսում, չես տեսնում, որ մենակ իրանց որոշելու հարցը չի կարել։ Զիզի, ուզում ես ասել, որ մենակի մասին ես մտածում։ Բա չէ, իմ մասին եմ մտածում։ Դե ուրեմն մի խառնվի ու ամեն ինչ լավ կլինի։ Հակոբ ջան, ձեզ էլ եմ հասկանում, Հարս ջան, քեզ էլ։ Ես էլ չէի ուզի, որ սենց դասավորվել, բայց դե ստացվեց, ինչ անեմ։ Խոստանում եմ, ես հարցը շատ արագ կարգավորել, ոչ մեկդ էլ անհանգստանալու կամ վատը զգալու պատճառ չեք ունենա։ Դե տես ինչ ես անում, Գագիկ ջան, ես հարցը լուծի, թե չէ սրանից լավ հոտ չեմ առնում։
ավելի լավ կլինի, որ դու այսօր Շառնայի հետ գնաս իրատուն։ Մաման հաստատ այսօր տեղը մնալու, դա ես էլ իր հետ կմնամ։ Ես կգնամ, եթե Ժաննան չորոշի այսօր տեղը մնալ։ Ես որոշելով չի։ Մարդ ինչ ես մտածում ոստիկանության պահով։ Խաղասեղանի երեխու կյանքն է, մենք սխալվելու իրավունք չունենք։ Արամ, հիմա ուղիղ չի աշխատում։ Վաղը առավոտ ամեն ինչ պարզ կլինի։ Ով է Կարինայի մայրը? Ես։ Կարինան հիմա իրեն համեմատաբար ավելի լավ է զգում։ Ձեզանից որևէ մեկը կարող է գալ ինձ հետ, բայց կարճ ժամանակով։ Ես եմ գնում։ Լավ, եկեք ինձ հետ։ Ժաննա։ Ոչինչ։ Կարևոր է աղջիկը լավ լինի։ Մամ, ինչ է եղել պապային, արի բժիշկ կանչենք։ Չէ, պապայի հետ ամեն ինչ նորմալ կլինի։ Պապան ուղղակի շատ է հոգնում, սա մի քիչ բարկի հանգստանա։ Լավ, ու հոգնածությունը կանցնի։ Դե լավ, արի գնանք, թող պապան հանգստանա։ Մամ, ճիշտ ես ասում, որ առավոտյան պապան լավ կլինի։ Հավալեցա։ Սիրճան, մարան ասանգում, դու կեսոր պապայի հետ մնալու եք էստեղ, լավ, հիմա դու կպատասխանես, կասես իրան, որ էստեղ եք մնալու, բայց հանկարդ չասես, որ պապան վատ ասկացել, թե չինքը կան հանգստանը, լավ։ Ալո։ Սիրուզ, դուք հիմա որտեղ եք, ես էլ եմ արդեն տան ճանապարհին։ Ձեզ չսպասեցի, որովհետև շատ ուշ էր։ Սյուզի ջան, կփոխանցես հեռախոսը պապային։ Ալո, Սյուզ։ Սյուզ ջան, մնա պապային տուր հեռախոսը։ Չեմ կարամ, առա, պապան քնած է։ Դուք արդեն տանն եք։ Չէ, մամայի տանն եմ։ Ինչ, պապատ է տեղ քնելա։ Հա։ Սյուզի, հեռախոսը արագ տուր սոֆային։ Մաման էլ ակնած։ Խապում ես, Սյուզի, հեռախոսը արագ տուր սոֆային։ Լավ, մարա, ինքունը տանում է։ Հաղ, կգա։ Ապրեսի մաղջիկ, ամեն շատ ճիշտ արդի։ Ես ինչ խաղը, ինչի պիտի Դավիթը ընտեղ քներ, ստեղ մի բան է ինչի։ Հայք, ինձ շատ շտապ սոֆայի տան հասցեն ա պետք։ Սոֆայի տան հասցեն ինչ ես անում։ Դու ես ես մենակը թողնում։ Աղջիկս ինչի նման բան արեցի, թե։ Աղջիկս։ Հա։ Հա, դու իմ աղջիկն ես։ Չէ։ Չէ, դու իմ քերակինն ես։ Իսկ ես։ Կարինա, դու երբեք սիրո պակաս չես ունեցել։ Ես կեզ երբեք մարդից պակաս չեմ սիրել։ Հա, բայց ես չեմ իմացել, թե ով եմ ես իրականում։ Մենակ գիտեմ, թե ով այն մայրը, ինձ լույս աշխարհ բերող հանցագործա։ Մամ, ամենավերջին հանցագործն է, ինքը հասկանում ես։ Իսկ հայրս, ազգանունս։ Կարինա, Ժաննան, Ժաննան շատ սխալներա թույլ տվել, բայց ինքը հիմա զղջում ա ու… Մամ…
Չհամար ցակվես այդ տականքին պաշտպանել։ Կարինա, Աստված ինչի փրկեց իմ կյանքը։ Չեմ ուզում ես ապրել։ Միչև հիմա կեղծիքի մեջ եմ ապրել, հիմա առավել ևս չեմ ուզում ապրել։ Իսկ մենք, դու մեր մասին մտածել ես։ Այն մայրական ջերմությունը, որ ես տվել եմ քեզ, քո համար ոչ մի նշանակություն չունի։ Դու պատկերացնում ես ինչ կլիներ իմ հետ։ Իմ հետ Մարկի հետ, եթե հանկարծ քո հետ ինչ-որ մի բան պատահեր։ Կարինա, գնահատի այն, ինչ դու ունես։ Հիշի պապատ ոնց էր քեզ սիրում։ Երբ եմ անիս թվում էր, որ ինք Մարկիտ շատ քեզ սիրում։ Փորձի գնահատել այն, ինչ դու ունես։ Ես, Մարկը, անում քեզ պատրաստ եք ամեն ինչի։ Նույնիսկ Ժաննան, տես թե ինքը ինչ կան բան արեց քեզ գտնելու համար, ու հիմա ինքը դրսում սպասում է։ Ինքը գիտի, որ ներս չի գալու, բայց դու չի գնում։ Մամա, խնդրում եմ հանկարծ չթողնես, որ ինքը ներս գա, աղաչում եմ չթողնես։ Չէ, չի գա։ Ոնց եմ հոգնել ես ամեն ինչից, չես պատկերացնի, ոնց եմ հոգնել։ Կանցնի, սա էլ կանցնի, ամեն ինչ լավ է լինել, միայն ժամանակ ամետքում։ Ալո, Վիտոկ։ Լաուրա, որտեղ ես, ուր կորար։ Հեռախոսն էլ չես միացնում։ Ինչ անեմ, Վիտոկ, չեմ կարողանում տանից դուրս գալ։ Դրանք ինչ որ բան գլխի են ընկել։ Այսօր վերջին օրն է, Վիտոկ։ Վաղ երեխային կփոխանակեն իրանց սև գործը, կջարդեն գլխիս ու կփախնեն։ Լաուրա, ես չգիտեմ քեզ ոնց օգնեմ։ Ինչ որ հուշող բան պետք ասես, որ կարողանամ քեզ գտնեմ։ Լավ, Վիտոկ։ Մինչև առավոտ կամ հենց առավոտյան որևէ բան կիմանամ, քեզ տեղյակ կպահեմ։ Հեռախոսը տա։
Բահե։ Աղջիկը դա արդեն պարզ է թե ինչի ազանգել։ Ասալյան, Վահե, ինչի համար չես վերցնում հեռախոսը։ Արդեն հազար անգամ զանգել եմ ես քեզ։ Մաման էլ հեռախոսը անջատել է։ Վահե, ինչ ես արել քերու հետ, ինչի համար։ Քերու Այդ քո ասած քերին մորդ լուսամուտի տակ, չէ, ավելի ճիշտ իմ սենյակները խառնել էր։ Մի խոսքով, մեր տան մոտ եկես սերենադ էր երգում։ Սերենադ, Վահե։ Տուր ինձ, Վահե։ Հեն, Լյան, դե մի բան ասա։ Փորձեցի խոսալու ընդունակությունը։ Եթե լքի չէ, պետք է այն սատկացնե, որ տուն չհասներ։ Ասում եմ, տուր ինձ հեռախոսը։ Էկոն գնա։ Վահե, մաման այդտեղ է։ Հա, այդտեղ է։ Ասեցի տուր ինձ։ Հալյան, մամ, ես ինչ ա կատարվում։ Որտեղից ես իմացել, Լյան։ Գագիկն է ասել, որ Վահենա։ Չես կիսուրը սա գլխի ընկել։ Տեր Աստված, ես ինչ պատմություն էր։ Հիմա ես արդեն պատկերացնում եմ, թե ձեր տանը ինչ խոսակցություններ ա գնում։ Հոզինան քեզ բան չի ասել, բալես։ Էդ պետք է ժամանակին մտածեիր, երբ որ այդ բիձու երկած սերենադն էիր վայելում։ Ձենդ կտրի, Վահե։ Մամ, ինչ ա լինելու սրա վերջը։ Ինչ պիտի լինի։ Ոչ մի բան։ Գագիկը իր կյանքով։ Ես իմ։ Ու էդ հաստատ։ Ձնդ։ Ես քո մասին եմ մտածում, Բալես։ Ես հիմա պատկերացնում եմ, թե այդտեղ ինչ ա կատարվում։ Վահե։ Մի խոսքով ինձ լսի, Գյան։ Ես չեկա ձեր տուն քո խաթր, մարդուտ բան չասեցի։ Բայց եթե ես այդ պիծուն ես կողմերը մի հատ եմ լսել, կամ իրա բասին ինչ-որ մի բան եմ լսել, ես իմ քայլերի համար պատասխանատու չեմ։ Դու ոչ մի բան էլ չես անի։ Հանգստացի, Վահե։ Մեր տուն հանկարծ չգաս։ Մեր տանը առանձնել այնքան խառը վիճակ, որ մեր դու գայիր։ Իսկ ինչ վերաբերվում է քերու սերենադին, Վահե։ Լյան, դրան քերի մի ասա, հա։ Լսի, Վահե, մեր տանը ոչ մեկը չգիտի քերու սերենադի մասին, ու շատ լավ կլինի, որ ոչ մեկն էլ չի մանա։ Ու մամային էլ այդքան մի նեղի, հիմա ինքը ինչ մեղք ունի, որ այդ մարդը որոշել է գա ու սերենադ երգի։ Հա, բա իհարկե, ամեն ինչում ես եմ մեղավոր, ինքը ոչ մի մեղք չունի։ Լավ, Վահե, սենց հեռախոսով ես հարցին լուծում չենք տա մենք։ Ես կհարմարեցնեմ, կգամ մի խոսքով կխոսենք, լավ։ Լավ, Լյան։ Ո՞վես քո առաջ։ Ինչ եմ արել, Վահե, ինչ եմ արել, Վահե, ինչ եմ արել! Ով մի քիչ մտածես կա հասկանաս ինչ ես անում։ Ալո, Հայկ, ինձ մի հատ կոնկրետ ասա, որն է այդ հիստերիկի տունը։ Առ համբերի, ես արդեն հասնում եմ։ Իսկ ես արդեն հասել եմ։ Սպասիմ, առ, ես քեզ արդեն տեսնում եմ։ Արի։ Բարա, արի դու ստեղ սպասի։ Եթե պիտի ես ստեղ սպասի, ինչի ասեն տվեցիր։ Ու միջակում էիր կարայի չասել։ Ուրեմն էլ իմաց չկա շարունակել։ Գնացինք։
Ինչու ես դու դուրը բացում ուր են մանակապատ։ Լավ, Դավիթ, ես կսպասեմ ինչքան, որ անհրաժեշտ է։ Արա, Դավիթ, ո՞ր ես գնում, Արա, հանգիստ, Դավիթ, գնա հորդ ու մորդ մոտ։ Bu sefer ne onun normali? Ne sanırım istek? O vakit ziravuğda ver mıknel mersenyak ha? David! David! Vesne, sunum açgeret bak, David! Dur sen istekiz! Ինչի արդյունքն է։ Բազա, ինձ սարքել ես ընկերոջս գլխին։ Ես ոչ մի բաներ չեմ սարքել, Հայկ։ Դավիթ ինձ ա սիրում, հասկացար։ Դու սիրելու ապրանք ես, որ քեզ սիրեն։ Դավիթ։ Մարա։ Սոֆա, չի սոֆա, ոնց Դավիթն ամեղավոր, հասնում է իրան, որ իրան այսօրը գցեն։ Քնի Սուրճան, քնի վաղը կխոսենք, լավ, դե բարի գիշեր արևս։ Սոֆա, դու մարդ չես, էդ ինչ ես արել, որ Դավիթը տենց խորը քնելա։ Լավություն, լավություն եմ արել, Հայկ։ Վանճակ կարող հասկանալ, որ Դավիթը ինձ ա սիրում։ Ու ես իրան օգնել եմ ընդհանրը, որ ինքը հասկանա, որ ես եմ իր կյանքի միակ կինը։ Դու խելագար ես։ Անհուսալի խելագար։ Ես քո հարցերս հետո կլուծեմ։ Դավիթը մինչև առավոտ չի արթնանա։ Ես վերջդ կտայի։ Դավիթը երբեք քո վրա ուշադրություն չի դարձնի։ Դուրս գնա իմ տնից։ Զերես առնում։ Ես առանց Դավիթի ոչ մի տեղ չեմ գնա։ Ստիպված ես։ Հայկ, հիմարն էի ես։ Այ Մարգ ջան, ես ինչ վատ բան ասեցիր։ Բա հիմա ո՞նց է Կարինան։ Ես էլ եմ ուտը չեմ մտել ձեզակով, բայց վտանգն արդեն անցել է։ Այ Տեր Աստված, ինչի ամեն ինչ սենց խառնվեց իրար։ Ես էլ անհանգստանում էի, որ այսօր ամբողջ օրը չեկար։ Դե Ձակոբ, հնարավոր է, որ վաղն էլ չկա։ Եթե հանկարծ վաղը իմ հետ ինչ-որ մի բան պատահի։ Մարկ, Մարկ, ինչ ես խոսում, ես ինչ ես ասում։ Հիմա ոչ մի բան չեմ կարող ասեմ, Ձեր Ձակոբ, բայց մի խնդրանք ունեմ, եթե հանկարծ վաղը Աստված չանի իմ հետ ինչ-որ մի բան պատահի, խնդրում եմ, Նարեին այդ մասին չասեք, չասեք այնքան ժամանակ, մինչև որ երեխան ծնվի։ Իմ երեխան պիտի ծնվի։ Մարկ, Մարկ, վերջ տուր, ինչեր ես խոսում։
Ինչ պիտի լինի վաղը։ Չգիտեմ, ձեզ Յակոբ, չգիտեմ։ Մենակ ուզում եմ հավատամ, որ վաղը ամեն ինչ կավարտվի։ Մարկ, Մարկ։ Մարկ, ես մտածեցի, որ էլ չես գա։ Ոնց ես։ Լավ, ես սենյակում եմ, Մարկ ջան։ Լավ, ձեզ Յակոբ։ Ես նինա եմ։ Ինչի չէիր գալիս, Մարկ։ Ասել էիր, որ տուն պիտի նայես, որ մենք միասին լինենք։ Տուն արդեն վարձել ես։ Մարկ, ինչի չէիր գալիս, ինչի էիր մեզ մենակ թողել։ Ես ձեզ երբեք մենակ չեմ թողնի, նարե։ Միշտ հիշի, եթե անգամ ես ձեր կողքին չլինեմ, իմացի, որ դու մենակ չես։ Ես ուզում եմ, որ մենք բոլորս միասին լինենք։ Ես, դու, Ռոբերտիկը, մեր երկրորդ փոքրիկը։ Մարկ, խնդրում եմ քեզ, բեր տղայիս, հա, ես շատ եմ կարոտել իրան։ Կբերեմ, նարը, կբերեմ, բայց դու էլ պիտի ուժեղ լինես, ամեն ինչ անես, որ մեր փոքրիկը առողջ ծնվի։ Պիտի լավ ծնվես, պիտի հանգիստ լինես, նարը։ Ես շատ եմ սիրեմ, նարեմ, ձեզ, ամեն ինչ կանեմ, որ մենք բոլորս միասին լինենք, որ դու քեզ երջանիկ սկաս։ Լավ, արամ, բայց հաստատ ես, որ դու չես գալու։ Ինչ, ոնց տուն չգալու։ Հա, եղավ կասեմ։ Չէ, մենակ չենք վախեն, հանգիստ եղ։ Լավ։ Մանա ինչ ա պատահել։ Արամ, այսօր Ժաննայի տանն եմ ունելու։ Ժաննայի, ինչի համար։ Կարինան ինքնասպանության փորձ արել։ Կարինան ինքնասպանության փորձ արել, ինչի համար։ Բացվել ա Նոնայի գաղտնիքը, պարզվում ա, որ Կարինան ա Ժաննայի աղջիկը։ Ժաննան տղա չի ունեցել, աղջիկա ունեցել, բայց ամեն ինչի մասին իմացել է Կարինան։ Այ քեզ պատմություն։ Հիմա Կարինան ո՞նց է։ Հիվանդանոցում է, բժիշկների հսկողության տակ։ Արամ են Ժաննայի մոտ ամանալու, ասում ենք դա լավ չի։ Ասացները տուղեղիս մեջ չի տեղավորվում։ Երեխես էլ կրակն ա ընկել դրանց ձեռքը։ Ռոբերտ Մարկիչի մահվանից հետո ամեն ինչ իրար խառնվեց։ Ճիշտ է։ Եթե Ռոբերտը ողջ լիներ, ամեն բան այլ կերպ կլիներ։ Հա, ինքը շատ ուժեղ մարդ էր։ Արամս էլ ուզում է հորը նմանվի, փորձում է ամեն հարց կարգավորի, բայց Ռոբերտը ուրիշ էր։ Ճիշտ է, շատ բացասական կողմեր ուներ, բայց հզոր էր։ Հիմա էլ նոր խնդիրներ են սկսվում, Կարինա ու Ժաննա։ Էդ իրոք ծանր դեպքա։ Բայց ես հիմա երեխուս մասին եմ մտածում, մեղկա Արամս, Մարկենց տեղը աշխատում ա, Մարկենց խնդիրներով ապրում ա, ինչքան կարելի ա։ Հազիվելի, ալլայի դաստիրակածը ինչ պտի լիներ, որ չել ամանչում, հոր տարիքի մարդա վրեն ձերքա բարձացրել։ Գագիկն ա մեղավոր, պիտի անմիջապես ոստիկանություն կանչեր։ Վայ աստված ջան, ինձ համբերություն տուր,
Ես կնգադեմ ոչ մի ճար չկա։ Ինչ ուզում ես արա։ Լսի, այդ ինչից է, որ ես հենց գալիս եմ պարկեմ քնելու, դու սկսում ես խոսալ։ Համաշխարհային հարցեր ես քննարկում։ Բա ինչ անեմ, Հակոբ։ Չխոսա։ Ան դաստիրակի մեկը, այդ ինչ պետք է արածլներ իմ խեղճ ու կրակ աղբերը, որը տենց իրան ծեծել է, հա։ Լսի, հիմա ինձ ոչ աղբերը տա հետաքրքրում, ոչ էլ ոչ ոք։ Լսում ես, ոչ ոք։ Ես այնքան դարդ ունեմ գլխիս։ Սպասի, Հակոբ, ոնց որ դուրն է։ Հա էլի։ Ո՞վ է շանը։ Հա։ Սպասի, այ մարդ, մնում են մարդկանց բերանը ընկնի, որ Զինան բազմոցին է քնում։ Սպասի, գնամ են սենյակ։ Եկել է ժամ։ Հոպ։ Մարա։ Մարա ջան։ Մստեր իստի տեսնեն ինչ է։ Մամ, Դավիթ ու է խելագարը, ես իրաց միասին երկուսին բռնատրել եմ։ Ես ինչ ես խոսում, Մարա ջան։ Դա բալիս, հանգստացի։ Ես գիտեի, որ ես օրը գարմիա։ Ես ինչ արեցի իր, Մարա։ Ես մամ։ Դա բալ, հանգստացի բալիս։ Ես տենց էլ գիտեի, հազար անգամ ասեցի, Մարա, աչկդ մարդուդ վրա պահի, ձեռքիցդ կտանեմ։ Բայց այդ օնամութին նայի, ոնց իրա նպատակին հասավ։ Չէ, ես Դավիթից չէի սպասում նման բան։ Է, Աստված ջան, ես սրան արժանի չէի։ Ես անգամ Դավիթի երեսը չեմ ուզում տեսնել։ Ում էի մի կտոր հաց տվել, որը սենց պատժվում է։ Լավ, հերիքա կռաս։ Բա ինչ անեմ, Հակոբ, ուրախանա, որ աղջիկս դժբախտության շեմին է։ Մամ, ինչ շեմ, հոգնել եմ արդեն բերջ։ Լավ, բալես, լավ։ Հակոբ, բա ինչ ենք անելու։ Էլ ինչ պիտի անենք։ Մի դարդավոր մտածես։ Դավիթ, վեր կաց։ Հայկ։ Չէ, ես ինչ չի լինի, ես չեմ կարա թողնեմ, որ Հայկ ամեն ինչ փչացնի։ Ժամը
Արոնը լա եկել։ Երկուսի տանողում ու դես։ Բայց ես ծեր պատվիրաս պիցա։ Պիցա։